Արև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ուշ երեկո է, նստած էինք, զանգ եկավ Էդգար ձյաձյայի հեռախոսին, թե բա ճուճին անակնկալ ունի մեր էջի կողմից, դուրս են գալիս փողոց մի հրաշք աղջիկ, տես մեկ այն սիրում, այ դրանցով, հիմա գնանք ձեզ ցույց տամ ինչեր են բերել ինձ։ Այս հրաշքությունները առաքել էին մեր տուն փուչիկներով կոմպոզիցիա երեխաների համար, լեդերով, ու այսենց սիրուն տուփիկ, անվանական, վրան գրված է for chuchi, chuchi, peace and love, այսենց սիրուն բոքս է, հիմա ձելնի սաղ, կցույց տամ ձեզ բոքսում ինչա, ասեք որ թույնա։ Ենքան հեքիաթային է ամեն բան, բայց դուրս գանք, գնանք պարզ աչքով, ես ձեզ համար նկարեմ, որ տեսնեք մեջը ինչեր կա։ Հիմա ձեզ կբացեմ եւ եւ կսկսեմ ձեզ ալիս ավելի տարսավայ։ Հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչեր էս հեքիաթային տուփիկի մեջ։ Ինքը ինքն սիրուն է, ինքան նուրբ է։ Տեսեք, այստեղ գրված է իմ անունը, Չուչի Շուշի, իմ նիքնեյմը, peace and love, խաղաղություն և սեր, այո, խաղաղություն և սեր է պակասում բոլորիս, ասեն, որ իրենք հենց այս տուփիկները պատրաստում են, այսինքն իրենց էջն է հենց պատրաստում, անվանական, եթե դուք էլ ուզենաք սենց բոքսն պրեմիեր նվիրել ինչ-որ մեկին, կարող եք ձեր անունը վրան փորագրել տալ, իրենք են պատրաստում, ոչ մի տեղից չեն վերցնում սրանք, իրենց ձեռագործ տուփիկներն է, վրան այսենց սիրուն լույսիկներով զարդարան, այս մոնը լույսիկները հտենաս հնարավոր է հետո հանել օգտագործել ինչ-որ տեղ։ Հիմա ցույց են տալիս բոքսի պարունակությունը։ Տեսեք, այս իրանց վիզիտը չկանա, որտեղ հելում գազով փուչիկներ, ծննդյան պարագաներ, ֆուրշետների կազմակերպում, քենդի բար, նվերներ, աքսեսուարներ փաթեթավորում։ Ունեն առաքում, Հայաստանի հաթում է Շերամ։ Այստեղ գրված է համը Facebook ունեն, Dear Lily է կոչվում։ Այսպես, սա իրանց վիզիտը չկանա։ Տեսեք, օփ Պա, այսպես անցանք առաջ, խաղալիքներ կան տոնածառի, որոնք նույնպես իրենք են պատրաստում, իրենք են կտրած փայտով, փորագրված, վրեն նկարած, տպած, տեսեք ինչ սիրուն են, այս տարի իմ խաղալիքները ամբողջը փայտից են գրեթե, այնքան սիրուն են ու ձեռագործ, ավելի հրաշալի բան հնարավոր, այս ամանորյա ձայները, աստված ջան, այս ամանորը տենաս հրաշք կբերի մեր երկրին, ինչ-որ մի հրաշք կկատարվի։ Անցանք առաջ, իմ ամենասիրելի ատրիբուտներից մեկը տա մեջ, դրանք մոմերն են, ես շատ-շատ մեծ սիրահար եմ մոմերի, ժամանակին ունեի մեծ հավաքածու, բայց ամուսնությունից հետո ամբողջը չգիտես թե ինչի, վառեցի, չգիտեմ ինչի, հիմա տեսեք, ես է սիրուն այսենց մոմիկը, անցանք առաջ, ով կհիշի ես զիպ պակամներով սուրճերը, ես ոչի ոնց որ բան լինի, են փայլունը, ժողովուրդ, ամանորյա է, վրեն փայլումա, Բրազիլիա Ռոյալ Կաֆեի էս հենց էս տուփիկներով ժամանակի շատ մոդա էր, շատ տրենդային էին։ Իմ ամենասիրած բաներից մեկը բաժակներ, ես բաժակների հանդեպ թուլություն ունեմ, տեսեք ինչքան սիրուն են իրանք, երկու հատ սուրճի բաժակ, իմ ու Էդո ձյաձյայի համար հրաշք։ Ու ամենակարևորը, սրանք բոքսեր են, քաղցր բոքսեր են, որոնք բաժակի մեջ են գցում, երևի թե տեսել եք, ես սա ձեզ ցույց կտամ էլի օգտագործելուց, կաթի մեջ են, հիմա կաթ չունեմ, վաղը անպայման կնկարեմ ձեզ ցույց կտամ, եթե կմել եք սենց բոքսիկներ, անպայման գրեք, այս բոքսերի մեջ բաներ են, մարշմալոներ են լցրած սենց, դնում եք ու ինքը հալում է։ Ուտեց, այսին սիրուն տուփիկա ինքը, ես տուփիկը անպայման կօգտագործեմ ինչ-որ բանի համար, դարդերիս համար հավանաբար, շնորհակալ եմ ընտիր բոքսա ուղակի, ջերմացնող բոքսա, մանավանդ ես լույսերը, բավջե բոմբա ժողովուրդ, շնորհակալ եմ շատ ձեր էջից իմ երեկոն այս սենց ուրախացնելու համար, որովհետև շատ անսպասելի էր, մենք հանգիստ նստած էինք, ուտենց, ինձ այսինց պուշ բան բերեցին, ասեմ նաև, որ աղջիկը մենակ չէ, մի հատ էլ աղջիկ կար հետո, ով տորցիկա բերել, ինքը իդեպ պատրաստում է հենց այս բոմբչկաները, շոկոլադի, իր էջն է տակը գտնեմ, հեսա տորցիկն է կբերեմ կտեսնեք, մի խոսքով, երևի ընկերուններ էին, ես այդպես հասկացա, շատ-շատ ուրախ եմ, որ սենց ճաշակով էջեր կան, ես էլ այդ ճաշակով էջերով ձեզ հետ կիսվում եմ, այն մեր ես տարվասա խաղալիքները արդեն բանի տոնածարի նոր եղավ։ Շնորհակալ եմ շատ, հիմա բերեմ ձեզ տորցիկն էլ ցույց տամ ու արդեն վերջացնենք։ Հելը դուք մի հատ ես տորցիկը նայեք էլի, ես ափսոսում եմ իրան կպնեմ, հելը տեսեք ինչ սիրուն ա, ինչ ճաշակով ա, լիդինեցները բո,
Տորթի հետ նա պայման վերջում կնշեմ ու անհամբեր սպասում եմ երբեմն կտրելու այս հրաշք տորթիկը։ Քլե նկարը նայեք։ Միստր Բին նայոլիչկայով։ Սենց բաներ, ձեր ջերմություն եմ ուղարկում մեր ընտանիքից։ Գնացինք պոգամ։